Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, ես Հրաչ Մուրադյանն եմ եւ առաջարկում եմ ձեզ դիտել երեկոն շանթում երկրիթիվ մեկ գրիգի հետ։ Ես ու գրիգը ձեզ համար կբացահայտենք հայրենական TikTok-ի բոլոր ծակուցուկերը ու անհասկանալի շարժումները։ Երկրիթիվ մեկ Սոնա Եսայանը իր տրոպիկական աղջիկների հետ միասին պարային մեջիքի շնորհիվ ձեզ գոնե մի քանի րոպեով կտեղափոխեն այնքան երազած ու կարոտած ծովապ։ Զգուշ եղեք, չարևահարվեք։ Այսօրվա հյուրերն են հայկական TikTok-ի գլադիատորներն ու հայկական TikTok-ի իմպերատոր Հրաչ Մուրադյանը։ Դե ինչ, բաց թողեք հյուրասենյակի դուրն ու պատուհանը ու այդ հաճելի սկվասնյակի ներքո վայելեք ձեր հրաչալի երեկոն շանթում գրիգի հետ։ Կներեք ձեր լողավ կարելի, հա։ Ներսի շատ։ Իհարկե կներես, որ կոշիկներով մտնում քո սեփական լողավ, որ գտնում է իդեպ իմ սեփական տաղավարում, ֆիքսենք։ Բայց մենք բան ասեմ, էլի խնդրանք, հենց որոշես ինձ ես հաղորդումից հանես, խնդրում գոնե երկու շաբաթ շուտ ասա, որ կարողանամ գործ ճարեմ, որովհետև արդեն զգում եմ, որ ինչ-որ մի բան լինել է։ Ինչ-ի՞ս ես որ դեպքն, ասում եմ, եթե Սոնան չի գնում լողապ, լողապն է գալիս Սոնայի մոտ, այս է դեպքն, հա։ Բայց դա չեմ կարաչ ասեմ, բրավո, իսկականից բրավո, հերթական, ֆանտաստիկ շոն, բարձր ծափարենք Սոնա Եսայանին, ծափարենք Սոնա Եսայանին դեսպուզոյի աղջիկներին, բարձր ծափարենք։ Բայց իսկականից հավաքեք այս ծովափը, հավաքեք, որտեվ հեսա դորջարով պիվեքով գալու են, լցվես թե չկարողanak մտանել այս հարցումը։ Ուրա սկուտերդ կամ կածերդ, նստի վրան գնա, ընդեղ ա, նստի վրան գնա։ Բայց դու մնացիր պատմության մեջ որպես առաջին մարդ, ով շանթի տաղավարը դարձրեց լողապ։ Ասեմ ավելին, երբ ամբողջ Սևանը պատտվենք, ասես լավ լողապ չենք կարող գտնենք, իսկ կարի շատ լավնա։ Այսօր ո՞ն մեր 10-րդ հոբելյանական հաղորդումն է, իմիջալը շնորհավորի քեզ։ Ու 10 հաղորդման ընթացքում դու մեկը մյուսից բոմբ շոուներ ես ներկայացել, շատ թույն, շատ լավ, ինձ էլ բան չի մնացել ասելու, ոչ մի բան չի մնացել ասելու, ինձ մի բան ա մնացել, անեմ ու գնամ Սոն ջան, հհ։ Վերջ, վերջ, ես էիր ուզում Սոն ջան, երեկոն շանթում Սոնայի հետ, վերջ, Սոն ջան, մնա, վարի, ծափարությունով ճանապարհենք գրիգին ետնաբեմ, թողենք Սոնա Եսայանին դեսպուզոյին, Սոնա Եսայանին, ինչ ուզում եք արեք, վարեք կամար, ես գնամ այմարդ, ես ինչ կապ ունեմ ես այն չետ, վարի Սոն ջան, վարի խաղորդ։ Յոթ օգոստոսի 2020 թվական ինչ նորություններ կան մեր երկրում, ինչ է տեղի ունեցել վերջին մեկ շաբաթվա ընթացքում եւ այսպես արտակարգ դերության ժամկետը կերկարաձգվի եւս մեկ ամսով։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ արտակարգ դերության հետ երկարաձգվում է նաեւ արտակարգ արտահայտությունների ամիսը։ Ներկայացնում ձեզ top 5 արտակարգ արտահայտությունները եւ այսպես 5-րդ հորիզոնական արտահայտություն, որը արվում է ամենաշատերից մեկը, Արախ բերա լոշտակ դարանկար այս մասկեքի ձեռը։ Չորրորդ հորիզոնական։ Չի ճանաչեցի աղբերա մասկը վերա, աղբերա այդ դեմքը մի բալ կախվա, չենք գովում աղբերով աղբերա։ Դե զգում եք չէ, վերջում ոչ իման չի հասկացում արդեն ինչ են խոսում։ Երրորդ հորիզոնական։ Աղբեր եպ հա սամանը բացվելու գնանք գոնը կաբուլեցի աղբեր ոտերներս թրչենք աղբերա, մերանք աղբերա, ամենահեռու տեղը Սևանն աղբերա, այնքան չենք էլի վերջի ժամանակ։ Երկրորդ հորիզոնական, իմ ամենասիրածն է, աղբերս սպայեր անցնի մի օր եկեք մեր տուն հյուր։ Եվ առաջին ու պատպավոր հորիզոնականն է գրավում, Տոլավայ աղբերս կորոնավիրուս բան աղբեր սուտա այ աղբեր տես բան չկա։
Իմիջիալոս նկատեցիք, բոլոր արտահայտությունների մեջ բոլոր իրար դիմում էին աղբերով։ Այս բանը բանն է, աղբեր, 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 ինչ եմ ուզում ասեմ, անցնենք մյուս լուրին, աղբեր։ Եկչույ Էմմին իր Instagram-ի էջում տեղադրել նոր լուսանկար և այն վերնագրել հետևյալ կերպ, ուշադրություն, վարդագույն քաղաքի կարոտից։ Առաջին հայացքից Էմմին շատ ուրախ է, որ կարոտել է Երևանը, բայց դա ընդհանրապես առաջին հայացքն է, որ ավելի ուշադիր ուսումնասիրենք նկարը, կհասկանանք, որ Էմմին կարոտից այրվում է ու իրան բերել են խաշլամի ջուր, որ խմի ու կարոտը հագեցնի, ակնոցներով, որ արցունքները թաքցնի, քաղաքի կարոտի արցունքները թաքցնի։ Տեսեք, նույնիսկ սիրտը բռնել է, որովհետև ցավում է, ցավից ուզում է դուրս գա ու փակել է, որ սիրտը դուրս չգա, իսկ այս ժպիտը իրականում ժպիտ չի, ուղղակի որ ֆոտո է, չի լսվում է մի ձայնը, ոնց է կարոտի ցավից գոռում, Երևան, Երևան։ Իրականում Էմի ջան, դու մենակ չես, մենք էլ քեզ ենք կարոտում ու ինչ մեղքս թաքցնեմ, թեթև նախանձում, ինչի թեթև, լավ էլ շատ, որովհետև եթե ուշադրություն դարձնեք, թե որտեղ է նկար արված, վերևում շատ փոքրիկ և համեստ նյուանս կա, նկար արված է Բևերլի Հիլզում։ Ու մենք ես պայց սկսած, ես պաշտոնապես ասում եմ, մենք ուշադրություն ենք դարձնելու մեր դրսում ապրող բոլոր հայ հայտնիների կայֆերին, ասես ասած, որովհետև Հայաստանում ապրող հայերի կայֆերը մի քիչ տարբերվում են դրսի հայերից, օրինակ ասենք Արամեն Պետրին, մարդը հեծ այվով ուղակի գնում է կիրովական հետագալիս, անհամատելի կայֆեր, անցնում ենք առաջ և այսպես մեր այսօրվա վերջին լուրը, ուրեմն Չինաստանը 15 տարվա ընթացքում ուշադրություն Հայաստանում խելացի քաղաք կառուցելու համար 10-ից 15 միլիարդ դոլար կներդնի։ Նյութում նշվում է, որ խելացի քաղաքը նոր սերնդի բնակավայր է, որի բոլոր համակարգերը կառավարվում են նոր արարական տեխնոլոգիաներով, որոնք ապահովում են բնակչության կյանքի ամենաբարձր մակարդակը։ Մոտ 15,000 բնակչությամբ հայ-չինական քաղաքում կստեղծվեն համատեղ ընկերություններ։ Հոյակապ լուր, թե Հայաստանի ու թե միայն Հայաստանի համար, ամեն ինչ հոյակապ հաշվարկած է, բացի մեկ բանից, որ այդ քաղաքում ապրելու է 15,000 հայ։ Չի կարող նման բան լինել, որովհետև Հայաստանում ապրում է 3 միլիոն մարդ ու 3 միլիոնն էլ խելացի է, ոնց են որոշելու ով այդ խելացի քաղաքում ապրելու։ Չլուրջ եմ ասում, դուք տենց հայի գիտեք, որ մտածում ենք խելացի չի, բոլոր հայերը խելացի են, ապացույցն է սա, ուրիշ պետությանը համոզել են, որ 15 միլիարդ դոլարով ստեղ 15,000 հոգանոց քաղաք կառուցեն, դուք պատկերացնու՞մ եք, ասենք այդ քաղաք մտնելու հերթը ոնց է լինելու։ Հույրիկ ջան, մի հատ մտնեմ ներս, բան հարցնեմ, դուրս գամ, ու տենց 3 միլիոն հայ բան հարցնելու համար մտնելի է, ու այդպես էլ դուրս չգա, չստեղից ով է իրատեղը զիջելու, ով է իրատեղը զիջելու այդ քաղաքում, ասենք մեկը ես, ասենք պատրաստեմ բուկ բրդեմ այդ քաղաքում ապրելու համար, ինձ թվում է խելացի քաղաքը գժվելու է հայերի ձեռը ու թողի գնա Չինաստան բախնելով։ Այսքանն էին այսօրվա լուրերը, մենք իհարկե մեր բոլոր հաղորդումներին պատրաստում ենք այնպիսի վիդեոներ, որոնք հետագայում դառնում են համացանցում հիթ, ես վստահ եմ, որ ևս մի այդպիսի վիդեո հենց հիմա հայտնվելու է մեր եթերում, և այսպես նոր կերպար մեր նախագծում բլոգեր բաջանախ, այսպես են իրեն անվանում, շատ հաճախ նրա մոտ կտեսնենք շատ աստղային հյուրերի, հիմնականում այնպիսի աստղերի, որոնց մենք սովոր չենք տեսնելու այդպիսի իրավիճակներում, և այսօրվա բլոգեր բաջանախի հյուրը ևս այդպիսի մի աստղ է, ամենա տարօրինակ ու ամենա ուրախ հայ բլոգերը, հենց հիմա հայտնվում է երեկոն շանթում գրիգի այդ հաղորդման եթերում, դիտում ենք վերադառնում ու դիմավորում հայ հայտնի տիկտոկերներին և Հրաչ Մուրադյանին, հենց հիմա։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։